Իսկ որտեղից են նորերը, պարոն։ Նայեք ձեզ։ Ես ուզում եմ Չինական է։ Բանը, հա, մի հատ էլ կարելի է մանրիկ ստանալ։ Նա ես ուզում եմ Վերցրեք։ թարգմանությունների որակի վրա ձեր ուշադրությունը դարձնել։ Ես ինչ ա։ Սա բանն է։ Մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիր։ Հա, չէ, լավ, սկսենք սրանից, ես սա ավելի ճիշտ է։ Նայեք, այս ձեր օգոստոսի 8-ին ստորագրած հռչակագիրն է, այստեղ սխալ է գրված։ Ամերիկա Միացյալ Նահանգների նախագահի հռչակագիրը չի, ինքը չպետք է լինի, ինքը որպես վկա է։ Այստեղ անգլերեն տեքստն է։ Էս որտեղից է։ Ձեր կայքից։ Շատ լավ, շնորհակալ եմ, ուշադրություն կդարձնեմ։ Ուշադրություն դարձրեք, հետո ես ուզում եմ ասեմ, որ ոչ ոք չի կարդում թարգմանությունները, նայեք ձևակերպումը Հայաստանի եւ հեսա ականատես եղանք, ոչ մեկ, ոչ մի անգամ, ոչ լրագրող, ոչ մեկ այդ ականատես բառը չի օգտագործել, բոլորը ասում են վկա։ Նշանակը ոչ ոք չի կարդացել տեքստը։ Շնորհակալ եմ շատ, կնայենք, կնայենք կուղղենք։ Լավ է։ Բան էլ կա։ Այդ այդ ուզում եմ ասեմ, այդ սխալները անցնում են սահմանադրություն։ Հասկացա ձեր միտքը։ Իրավունք չկա սահմանադրությունում։ Բա ինչ կա։ Որտեւ այդ համընդհանուր մարդու իրավունքների հռչակագրից արտագրել են, թարգմանության մեջ սխալ են թույլ տվել։ Ստե գրած է everyone has a right to work, ստորակետ։ Իսկ հայերենում չկա։ Միանգամից այս free choice-ն է գալի, յուրաքանչյուր ոք Աշխատանքի ազատության արդար Հա, նպաստավորում։ բայց Չէ, գրած է աշխատանքի ստորակետ։ To work, Ստորակետ։ աշխատանքի Հա, հա, ստորակետը չկա, այո։ Չէ, չէ, միտքը ձուլված է, ճիշտ է, ինչ որ մի հատ նրբություն կա կորել է, էլի։ Բայց անցել է այդ արտագրել են սահմանադրության մեջ։ Ու հետո ես այդ մի անգամ ուշադրություն չդարձրեցի, տրամաբանական սխալ է դա։ Յուրաքանչյուր ոք ունի աշխատանքի իրավունք եւ այլն, բայց խոսքի օրինակ Պարագվայի քաղաքացիները, չէ, յուրաքանչյուր ոք։ Հա, այդ արդեն այդ դեպքում վերաբերվում է նաև Պարագվայի քաղաքացուն, որովհետեւ բայց իրավունք չունի ըստ սահմանադրության Ունի, ունի, ոնց չունի։ աշխատանք, չէ, պետք է թույլտվություն Հա, բայց այդ իրավունքը պետք է իրացնելու ձևը ուրիշ է, այդ դեպքում այդքան էլ տեն չի։ Հենց յուրաքանչյուր ոք ունի աշխատանքի իրավունք։ Մեր սահմանադրության մեջ դրույթներ կան, որոնք վերաբերվում են միայն քաղաքացուն, եւ կան իրավունքներ, որոնք վերաբերվում են նաև Եթե մարդ իրավունք ունի, ինքը կարող է իրականացնել կամ չիրականացնել։ Չէ, բայց ոչ մեկ չի կարող սահմանափակել։ Օրենսդրության սահմանված կարգով, եթե հետո մենք ասում ենք, որ օտարերկրացին աշխատանքի իրավունք իրացնելու համար պետք է ստանա աշխատանքի թույլտվություն։ Բայց իրավունք ունի, այո։ Իրավունք ունի։ Այն դեպքերում համաձայն եմ, բայց ականատեսն ու վկան մենք մտածել ենք ճիշտ ասած, ահա, վերջը թարգմանիչների մեջ։